Ապրիլյան քարոդիայի և ծառերի գործողության կապը Սերժ Սարգսյանը պետք է պատասխանի։ Առաջիկայում Արցախյան աղետալի պատերազմի շուրջ կրքերը թեժանալու են, այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում նշեց Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը։ Նորիկյանին զարմացնում է խորհրդարանական ընդդիմության պահվածքը, որոնք փորձում են կասկածի տակ դնել քննիչ հանձնաժողովի լեգիտիմությունը։ Եթե ԱԺ ընդդիմությունը վախենալու բան չունի, ինչից է վախենում, թողեք թող հետաքննեն, փորձում են հանրությանը ցույց տալ, որ սա մարդկանց գլխատելու և գնդակահարելու հանձնաժողովը լինելու։ Նորիկյանը կարծում է, որ շանգլուխը թաքնված է 2016 թվականի ապրիլյան պատերազմի մեջ։ Պետք է հասկանալ, ինչին էր միտված Սասնա ծառերի ապստամբությունը, ինչու Հայաստանի Հանրապետություն բերվեց Ռուսաստանի Դաշնության ազդեցության վարչապետ, ինչու դրանից հետո Սերժ Սարգսյանը Ստեփանակերտում հավաք կազմակերպեց, և հենց այս հարցերին Սերժ Սարգսյանը պետք է պատասխանի քննիչ հանձնաժողովում։ Գլխավոր դատախազի պատասխանը Սասուն Խաչատրյանին. Վեճը մտավ երկրորդ փուլ։ ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեի պարզաբանում նիր կողմից Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանի 2022 թվականի փետրվարի 3-ի որոշումը նախքան դատախազության կողմից դրա բողոքարկման հարցի լուծումը կատարելու վերաբերյալ ոչ միայն չի բխում քրեական դատավարության օրենսգրքի կարգավորումներից, ձևավորված դատական կայուն պրակտիկայից, այլև ուղղակիորեն հակասում է իր իսկ վարույթում գտնվող բազմաթիվ այլ գործերով ՀՀՀԿ-ը, ինչպես նաև նախկին ՀՀՀԿ-ց դրսևորված իրավական դիրքորոշմանը։ Նախիստ տարօրինակ նա կե որ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 427-րդ հոդվացի առաջին մասում հղում կատարելու պարագայում ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեի գործընկերները այս անգամ չեն հիշել ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 103-րդ հոդվացի 4-րդ մասի գոյության մասին, համաձայն որի օրենսգրքով նախատեսված դեպքում բողոքը տալը կասեցնում է բողոքարկվող որոշումն ի կատարածելը, եւ դա այն դեպքում, երբ նույն 103-րդ հոդվացի 4-րդ մասի հիմքով սկսված նախկին ՀԿՑ-ից հենց հակակոռուպցիոն կոմիտեում ձևավորված է կայուն պրակտիկա, ըստ որի ցան ըստեյության չլուծված դատական ակտերի դեմ բողոք տանելը կասեցնում է դրանց կատարումը, մինչև վերադաս դատարանի կողմից որոշման կայացումը։ Դատական պրակտիկան զարգացել է այն ուղղությամբ, որ նման դատական ակտերնի կատարենացում դրանցում նշված բողոքարկման ժամկետներն անցնելուց հետո, իսկ այդ ակտերի բողոքարկման դեպքում վերադաս դատական ատյանների կողմից համապատասխան որոշում կայացնելուց հետո, ակնհայտ է, որ հակառակ մոտեցման պարագայում առհասարակ իմաստազրկվում է բողոքարկման ինստիտուտը, իսկ հետևանքների առումով կարող են առաջանալ անդառնալի հետևանքներ։ Ինչ վերաբերում է ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 427-րդ հոդվացի 2-րդ մասով սահմանվող դատական ակտի կատարման համար 3-օրյա ժամկետին, ինչին հղում է կատարվում ՀՀՀԿ պարզաբանման մեջ, ապա այն կարող է վերաբերել միայն հիմնական ուժի մեջ մտած դատական ակտի կատարմանը։ Այս դիրքորոշումը պաշտպանվել է նաև դատարանների իրավական մեկնաբանություններով, մասնավորապես հենց հակակոռուպցիոն կոմիտեի քննիչների վարույթում քննվող մեկ այլ գործով գույքի վրա կալանք դնելու հարցով ՀՀ դատախազության ներկայացրած բողոքի հիման վրա ՀՀ վերաքննիչ դատարանը կայացրած որոշմամբ ԵԴ կոտորակ 0513 կոտորակ 11 կոտորակ 20 վերլուծության ենթարկելով ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 427-րդ և 428-րդ հոդվածները հստակ ամրագրել է, որ երրորդ ժամկետը սահմանվում է հիմնական ուժի մեջ մտած դատական ակտը կատարման հանձնելու համար, իսկ օրենսդրի սահմանած երրորդ այդ ժամկետը վերաբերում է դատական ակտը կայացրած դատարանին և այդ ժամկետում դատական ակտը կատարման հանձնելու դատարանի պարտականությանը, այլ ոչ դատական ակտը կատարող մարմնին։ Ընդ որում վարույթն իրականացող մարմինը շտապելով դատարանի նշված որոշումն ուղարկել ՀՀ կադաստրի կոմիտեի ղեկավարին, վերացնելու քրեական գործով Ա. Աբրահամյանին պատկանող հողամասի նկատմամբ կիրառված սահմանափակումները, ինչպես արդեն նշվել է, գործել է իր իսկ վարույթում գտնվող բազմաթիվ այլ քրեական գործերով ձևավորված պրակտիկային հակառակ, մասնավորապես բազմաթիվ են նույնատիպ իրավիճակներում դատավարության մասնակիցների գրություններին ի պատասխան հենց վերոնշյալ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 103-րդ հոդվացի 4-րդ մասի հիմքով դատական ակտը չկատարելու վերաբերյալ ՀՀՀԿ քննիչների գրությունները, ինչպես նաև նույն հիմքով դատական ակտը բողոքարկելու հնարավորության հարցը քննարկելու նպատակով քննիչների կողմից հսկողություն իրականացնող դատախազին դիմելու դեպքերը, ինչը կոնկրետ այս դեպքում ՀՀՀԿ-ում փաստորեն մոռացել են անել, ավելին համանման վարքագիծ դրսևորել է նաև հենց այն քննիչը, որը սույն գործով գրություն է հասցեագրել ՀՀ կադաստրի կոմիտե, ինչ վերաբերում է ՀՀՀԿ պարզաբանման այն հատվածին, որ օրինական ուժի մեջ մտած դատական ակտը դիտավորությամբ չկատարել է, համաձայն ՀՀ քրեական օրենսգրքի
Օրենս գրքի 353-րդ հոդվացի համարվում է հանցագործություն, ապա պարզաբանման հեղինակները գուցե տեղյակ չեն, որ բազմաթիվ են դեպքերը, երբ դատավարության մասնակիցների կողմից նույն նորմի վկայակոչմամբ գործն ըստեյության չլուծող դատական ակտը չկատարելու վերաբերյալ ներկայացված հանցագործության մասին հաղորդումների կապակցությամբ ՀՀՀԿ քննիչները կայացրել են քրեական գործ հարուցելը մերժելու մասին որոշումներ կամ դրանց անդրադառնալը հնարավոր են համարել միայն վերադաս դատարանում այդ ակտերի դեմ ներկայացրած բողոքների քննության արդյունքներով պայմանավորված, այս ամենի ֆոնին տվյալ առանձին վերցրած գործով ձևավորված կայուն պրակտիկայից ակնհայտորեն շեղվող վարքագիծ դրսևորելու և այն հրապարակայնորեն պաշտպանելու իրողությունը տարակուսելի է, հաշվի առնելով, որ դատական ակտը 2020 թվականի փետրվարի 11-ին ստացվելուց հետո 4 օր անց փետրվարի 15-ին նախքան նույնիսկ ՀՀ դատախազության կողմից վերաքննիչ բողոք տանելը քննիչը շտապել է առանց հսկող դատախազին իրազեկելու, չսպասելով բողոքարկման ժամկետի ավարտին, գրություն ուղարկել ՀՀ կադաստրի կոմիտեի ղեկավարին վերացնելու քրեական գործով Ա. Աբրահամյանին պատկանող հողամասի նկատմամբ կիրառված սահմանափակումները, արդյունքում նշված անշարժ գույքը օտարվել է, ակնհայտ է, որ նման տարբերակված մոտեցման մասին վկայող իրողություններն առաջացնում են գույքի օտարմանը նպաստած բոլոր հանգամանքները պարզելու անհրաժեշտություն, ինչի առումով դրսևորվելու է հետևողականություն, դրա մասին է նշել ՀՀ գլխավոր դատախազը լրագրողների կողմից տրված հարցին ի պատասխան։ Կարծիքներ չասենք, բայց դատավորների կոնկրետ գործերով, որ մենք պարտավոր ենք բոլորս պահել, դա հաստատ է, և ես այստեղ եմ ուզում նաև ասել, որ վարչապետը գոնե իմ հիշողության մեջ չեմ հիշում գետ մեկ դեպք, անկախ նրանից իմ պաշտոնավարման շրջանում է, թե դրանից առաջ, որ ինքը որպես վարչապետ միջամտեր կոնկրետ գործով, կոնկրետ անունով ասեր, որ չգիտեմ, այսինչին իզուր են կալանավոր եք ամազատ թողել ու այդ ինչը այսինչ տեսակի նախկին մարդ եղել, ես նման դեպք չեմ հիշում, և էլ եմ ասում, սա պետք է ընդհանուր սկզբունք դառնա, և ես ուզում եմ, որպեսզի մենք, այո, իրար ասենք, ես պարտավորվում եմ, խոստանում եմ առիթի դեպքում նաև իմ գործընկերներին հիշեցնել, չնայած էլ եմ ասում, պրակտիկան ցույց է տալիս, որ այսօր գործադիրը շատ զուսպ է, գոնե այն պաշտոնավարման իմ շրջանով է շատ ավելի ուշադիր եմ հետևում գործադիրի ելույթներին, գոնե այս ընտրություններից հետո գործադիրում որևէ դեպքով հաստատ չի եղել որևէ հայտարարություն կամ միջամտություն կոնկրետ գործերի մասով, իսկ հակառակը ես չեմ ուզում ասել ընդդիմադիր, ոչ ընդդիմադիր, այստեղ մենք քաղաքական խաղ չենք խաղում, ազգային ժողովում կլինի, թե լրատվական դաշտում կլինի, մենք անընդհատ լսում ենք կոնկրետ գործերով միջամտություններ, հայտարարություններ, ճնշումներ, դատավորի մասին անհարգալից կոնկրետ դեպքեր, խոսակցություններ, և նույնիսկ դրանք հասնում են փաստաբանների մակարդակի, ովքեր ամենաշատը պետք է ամեն ինչը իմանան, և թույլ չտան, որ երբ որ իրենք դժգոհ են, ասենք ինչ-որ դատավորի որոշումից, սկսեն անձնական հարցակվել այդ դատավորի վրա, սա ընդհանուր սկզբունքն էր որպես ռեպլիկ ձեր ռեպլիկին։ Արնա Անդրեսյան, ես իհարկե հասկանում եմ Նիկոլ Փաշինյանին ամեն կերպ արդարացնելու ձեր ձգտումը, հասկանում եմ, բայց չեմ ընդունում և նույնիսկ դատապարտում եմ, որովհետև չի կարելի է ձգտումը աբսուրդի վերածել, որովհետև ըստ ձեզ կոնկրետ գործերի, կոնկրետ դատավորների մասին որևէ բան ասել չի կարելի, բայց ընդհանուր դատավորներին, օրինակ, կարելի ասել վնգստացող, կամ կարելի ասել, որ ինչի Հայաստանում կամի դատավոր, որ իմ ասածին ասի չէ, այսպիսի արտահայտությունները թույլատրելի են, բայց փաստորեն ես ինձ այլոց փաստ եմ արձանագրել և որևէ գնահատական չեմ տվել, և կադրերն էլ կան համացանցում, մարդիկ կարող են տեսնել, որ տվյալ դատավորը 2000